Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Էլիս ջան, հասկացող մարդը շնորհակալություն կհայտներ Արշակին, չէ՞ որ քրոջդ կյանքն էր փրկել։ Ճիշտ է, սա սերիալ է, բայց ցավոք սրտի մեր իրականության մեջ քո կերպարի նման անշնորհակալ մարդիկ շատ կան, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Հեռուստասերիալի սցենարիստը չի նկատել, որ Կարենի ծաղիկները նվիրելուց վարդագույն էին, տուն հասավ, դարձավ սպիտակ։ Էս կալանքը Հասմիկի ձեռքի գործն է, Մագդայի նկարն էլ է Հասմիկը տվել։ Տատ, բա ուր ա տղեդ, երեխեքին պետք ա օգնություն չկա, ե՞րբ ա գալու։ Մագդայի ծաղիկները վարդագույն էին, տուն հասավ, գույնը գցեց, սպիտակեց։ Մագդան մինչև տուն եկավ, վարդերի գույնը ճանապարհին դարձան սպիտակ, մի քիչ ուշադիր եղեք, գրում են հեռուստադիտողները։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Հեչ սիրուն չի, որ տարիքով փոքրը տարիքով մեծին ապրես ա ասում, մեծը փոքրին պիտի ապրես ասի, փոքրն էլ մեծին շնորհակալություն։